Սիրելի վաղարշապատցիներ, այսօր նոյեմբերի 9-ն է։ Նորանկախ պատմության ամենամութ օրերից մեկը, երբ մեկ ստորագրությամբ հանձնվեց հայրենիքի մի մեծ հատված եւ ուրացվեց հազարավոր ընկած տղաների արիւնը, որով սկիզբ դրվեց պարտությունների անվերջ թվացող շղթային։ Մեր խոնարհումը բոլոր նրանց, ովքեր կանգնեցին հայրենիքի պաշտպանությանը։ Նրանք մեր ժամանակների հերոսներն են։ Մեր ծրագրում հատուկ տեղ ենք տվել արցախյան պատերազմների մասնակիցներին եւ զոհվածների ընտանիքներին։ Նրանք մեր հպարտություններն են եւ մենք պետք է ապահովենք նրանց արժանապատիվ կյանքը, աջակցելով սոցիալական, առողջապահական եւ կրթական բոլոր ուղղություններով։ Հայրենիքի համար զոհվածների ընտանիքները պետք է զգան, որ համայնքը նրանց կողքին է։ Մենք պարտավոր ենք ստեղծել համայնք, որտեղ յուրաքանչյուր պատերազմի մասնակից ու զոհվածի ընտանիք ապրում է ապահով, բարեկեցիկ ու արժանապատիվ։ Հաղթանակ դաշինք, եկել է ժամանակը։ Քվեաթերթիկ համար 1։